ինչպես միշտ ոչ միայն կարգը, այլ կյանքի աղբյուրը փառքը անվան հոր եւ որդու եւ հոգուն Սրբո ամեն օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավ ընդ աչն մեր հոր եւ գալիս է։ Ուրեմն թեթև ծանոթացնեմ ձեզ, չեվ իմ խորը, ծերություն եւ մահվան օրը իմ ամբողջ կյանքը մի մատաղ թող լինի, բայց ես կոչս ուղիղ իմ վարչապետին, եթե դու կարճ ժամանակում չզինես մինչև ատամները իմ ժողովուրդը, ուրեմն դու էլ ես սուտ։ Իմ կոչս իմ քրիստոնյա եղբայր քույրերին, եկավ ժամանակը, որ հասկանաք, եթե իրոք քրիստոնյա եք, ուրեմն հետևյալ հարցին պիտի պատասխան տաք, երբ Աստված ինքը կհարցնի ձեզ, ուր է եղբայրդ, եւ դու հանկարծ չհամարցակվես պատասխանելու, ես հո իմ եղբոր պահապանը չեմ, որովհետև Աստված շատ լավ գիտի, որ դու սպանել ես քո եղբորը հոշոտելու համար նրա կնոջը։ Դուք շատ լավ գիտեք Աստվածաշնչի ասացվածքներն ու այս խոստը. Սուրբ ուխտը եւ Անդրանիկ Սուրբ Զորավարի կիսատ գործը բերում ենք ավարտի։ Կախելու ենք քեզ քո հանցանքների համար, Ռոբերտ Քոչարյան, սա բացահայտ։ Փարի Լուիս Ցերգարդիկը։ Ցերգարդի, բարև։ Որի հետ կխոսիմ, պատիվ ունեմ։ Ստեփանի հետ կխոսի, ուրիշ մեկը չի գա։ Ստեփանի հետ, հա, Ստեփան Փարթամյան, ես շատ դիտեմ ձեր շոուն, պատիվ ունեմ։ Նախորդ ուզեմ ասել Անդրանիկ Դովլաթյան, ես իմ համանքի մեջ միշտ բացահայտ կհայտնվեմ։ Այսօր ամբողջ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ այդ հաղթանակը, որ մենք ի վերջո ունենք պետականություն եւ իմ ազգիս գյուղացիների երեխաների կողմից թքում են քո երեսին, որ դու մեր վարչապետին ծաղրում ես։ Մենք գիտենք դու դաշնակ այդ շների կլանի կողմից։ Մենք գրե շունը ցունես Անդրանիկ, դղամարտես դիտի մածես ելիր ավանակ։ Ես նախկինում ռամգավար եի, երբեք դաշնակ չեմ եղած։ Դեսա ով ինչ էսակ հիմարին մեգնես, թուն որ ամեն մարդու գսես, որ թուն զինվորական եղեր ես, գլիրիս քուլուխը եղեր ես թուն։ Ամա, օքեյ, ջիվիս քուլուխը եղեր ես թուն։ Եղավ դաշնակ գլեն, բակոնոման քողավազակ խապեպա գլենի մարդ եղած ես։ Ինչ որ է, թիվդ քովս ունիմ, ծրակրենետո ես քեզի գզանգեմ, Եվ դղամար տեսնի թեմ թիմած կուքանք եւ գխոսինք։ Եղավ, ես չեմ ծաղրեր գոր քո այսօրվա ընդրված վարչապետին։ Ինչու հայերը կարողություն չունին քիչ ավելի խորունկ մտածել։ Այսօրվա Հայաստանի սահմանադրությունը, որ դուն հբարդ ես, ես հբարդ եմ, նրա մեջ հադուկ կրված է, որ հայաստանյաց առաքելական եկեղեցին հադուկ դեղ ունի Հայաստանի կառավարության մեջ։ Եվ ցույց աշալ լավ գիտես, որ քող ավազակներում մեկն են փոլոր այդ գղերականները։ Շատ լավ գիտես, խոսած անոնց մասին, չէ՞։ Բայց քո գործից հետույքը տաշնակները մի քանի անգամ գողեր են, ադոր համար սիրդդ վարեր է նրանցից։ Ուրեմն, սիրելի բադիվունիս, որ դուն քեզի դևլետյան գանչես, դևլետնե գիտես ինչ ասել է, չէ՞։ Ինչ որ Հաճախեք Հայկական լիգիոնի կորպուս, մենք չենք ասում, որ պարտադիր պիտի գնաս Հայաստան պաշտպանես կամ ես կողմ ենք, բայց մեր տեսակը Հայկական լիգիոնի կորպուսը ընդհանրապես որևէ մի օտար ազգի կամ երկրի ուսադիրը չի համարում որևէ սանտիմետր բարձր մեր հայկական ուսադիրից։ Մենք ասել ենք, մենք կոչվում ենք եւ պիտի շարունակենք Հայկական լիգիոնի կորպուս, որը կկայանա աշխարհի տարբեր մասերում եւ ունենք Եվրոպայում անձնակազմ, որ աշխատում է այդ ուղությամբ։ Եվ ուզում եմ հասկանաք անգինազգ, որ ժամանակն է այս գործի։ Ազգս եւ ամբողջ ժողովուրդս նման շվարած ուղության մեջ պահելով այլևս բերելեք կործանման եզրին։ Հայ ծնվելը, պարգև ու օրդնություն մինչև վերջ քրիստոնյա հայ ապրելը, պայքար վերջում քրիստոնյա հայ մեռնելը լիարժեք հաղթանակ Աստված հոգին լուսավորի։ Պետության թիկունքին կանգնեք, որովհետև նրա արչև մենք պահանջ ունենք ներկայացնելու։ Գալիս ենք տուն, գնում ենք Վան և դա ոչ տուրիստ, Աստված օրհնի, ԻՊՀ միշտ հայ, Քրիստոս հարյավի մերելոց, օրհնյալ է հարություն Քրիստոսի, ամեն։ Այսօրվա իմ նյութը այս տեսակի ավանակ
գեղձավորներն ամեջեք ու կան, եթե գղերականները կան, ասանք սդախոսներն ա կան իրենց գեղձավորության, խնդրեմ սիրելիս, քո մարդական կարողությամբդ ելիր Հայաստան կնա հիմա, քանի որ Հայաստանը քո ուզած վարչապետդ կա, եւ թուն, եւ որ Ամերիկան, որ թուն իբր թե ծարայած ես, միջայլոց քո ֆոլդերը դա ունիմ քովս, գիտեմ ով ես ինչ ես, փամնա չես սրած, դուրս նետված ես, եւ որ Ամերիկան Նիգոլիտ ասե որ Իրանի սահմանը կոցե, թուն պիտի ուրախանաս, որ քո Ամերիկայի ծարայած փանագդ պիտի բարդացրե Հայաստանի ժողովրդի սնանգացման անոթի մնալու. Չիանանք պանչելար, մենք աստված ունինք, մենք որ աստված ունեինք, ուր էին աշխարի մնացած ժողովուրդները։ Դարույնակ է, որ մեր հայերու, եվ նայցեք Ասիա բաճարը, որ գթողնեմ գոր, թկած ունեմ այս տեսակ մարդկանց երեսին, գթողնեմ գոր եւ Հայաստան գերթան գոր, գիտեք ինչու, քանի որ ափսոս է, որ Լոս Անջելեսի մեջ, եւ որ մարդ արած ամեն տեսակի զարկանալու դեղ ունի, թեր հետամնաց մտածելակերպի մարդիկ։ Բարի Լուիս, ձեր գարձիկը։ Բարե, ուրեմն պիտի ասեի, որ որ եկեղեցվո մասին է, որ անընդհատ կխոսիս։ Ամեն եկեղեցիները սիրելիս։ Հայաստանի կաթողիկոսին, թե Լիբանանի կաթողիկոսին։ Ինչ կապունի, երկու նա նույն հիմարություններն են կատարում։ Բայց դու ընդհանրապես Հայաստանի վրա կխոսիս, կարծեմ Հայաստանի կաթողիկոսին։ Չէ, չէ, սիրելիս, չէ, չէ։ Ես կխոսիմ հայ ժողովրդի դեկեդության մասին։ Անունով ադոր գծաղրականանուն ա դրածը։ Հա, քանի որ ադիգը այցելեց այստեղ, Արամ Գաթոեգոսը հոսքան է, որ բիդիկա դրամ ուզե, նորեն իրեն գծաղրեմ, չեգավ թեր, բայց եթե գիշեք, Աբրիլյան բադարազմերուն եւ որ Արցախ կնած առաջին անգամ լալով եւ ամեն հիմար հայկական մամուլները գրեցին, որ Արամ Գաթոեգոս առաջին անգամ Արցախ կայցել է, հոդ հբարդանալու բան չի գար, այլ ամոթի գեցված կար, ինչպես կլաստուն Այդ չեմ համարցակի, Արամ Գաթոեգոսին վրա խոսելու։ Չեմ համարցակի։ Եթե եկեղեցին դրամները քեզի դան։ Սիրելիս։ Այն ադենդա դիելնա։ Չէ, հայտնի է, որ շատ դքեթ գին մնես տուն։ Ամոթը։ Հա։ Գազեմ տուն ամուրացքամ մգնամ, անիսկոր որ ժողովուրդը գուզես որ քեզի դրամ դա, որ երտաս բդդի ժողովուրդը հոմնոմ լեսներում ու դա դրամը։ Հա, հա, քեզի բես ավանակ, քեզի բես ավանակ, գինը ցանկից մեջը չէի դեսած, դարիկոտներ դեսած էի, փայը, ես մուրացկանություն գնեմ գոր, դուն ջիվերս չէ ներողություն, դուն իմ ջիվս կեր, եթե ես մուրացկանություն գնեմ, 8-1-8, 2-4-4, 2-4-6-8 համարին, եթե գուզես ջիվս ուդել, զանգարը, այ հիմար։ Ամենակարևոր բանը վստահությունն է։ Ժողովուրդը պետք է 100%-ով վստահ լինի, որ այս կառավարությունը բացառված է Իրանից որևէ բան թաքցնի։ Քննիդա կորոնավիրուսի մասին, մենք մեր թերություններն չենք թաքցնում։ Ձեզնի ջոկ չեմ։ Չեք թաքցնում թերություններ, այո, մենք ունենք պաշտոնյա, որ ներգրավել է կոռուպցիայի մեջ։ Մենք ասում ենք, խոստովանում ենք, դա մեր սխալն է, դա մեր թերությունն է։ Բայց ինչի չենք թափվում, որովհետև մենք խոստացել ենք, որ չենք խափելու։ Այս վերջերս ես խոսեցի, երբ որ խոսում էի դավաճանության մասին եւ դավաճանների մասին, որոնց արտակայով, որոնք նույնպես եղել են եւ հնարավոր է լինում մեր իշխանության մեջ, մասնավորապես իրավապահ համակարգում, ըստ էության դա դայլա ին խոստովանությունը, սխալի խոստովանությունը եւ սխալ ընդունելը, բայց հետո որ այդ թեմայով մեկ-մեկ մտածում տանջվում եմ, ինձ էլի օգնության է գալիս Սուրբ Գիրքը, Ավետարանը, որ ասում եմ, բա եթե դու հիվիճակի չես, այնպեսի կադրային քաղաքականություն վարես, որ դավաճանություն չլինի, բա դու որքանով ես իվիճակի, օրինակ, ղեկավարել երկիրը, ղեկավարել կառավարությունը, ու Սուրբ Գիրքը ինչո՞ւ է գալիս օգնության, ասում եմ, նույնիսկ Հիսուս Քրիստոսի ընտրած կադրերի մեջ դավաճանել է պարզվեց կար, այնպես որ եթե նույնիսկ Հիսուս իվիճակի չէ եղել, անդավաճան կադրային քաղաքականություն արել, մեծամտությունը դու մտածեք, եթե որը վարչապետ կամ կոնկրետ ես կարող եմ այդպեսի քաղաքականություն վարել։
Հավատարմությունը լուսաբանել են։ Այս մարդկանց անառակությունը լուսաբանել են, միթե հավատարմություն է։ Ես չեմ հասկանում, այս ժողովուրդը չի հասկանում, որն է դավաճանը։ Նորեն իմանում, որ դավաճան կար։ Մենք վաղուց էինք ասում։ Հետո դավաճանը, ով, մենք ասում ենք, գնում ենք ազատագրելու, պատերազմը վերջացնելու։ Իսկ այս մարդիկ համաձայն են թիզարթից տալու։ Եվ երկով Ստամբուլը արյանցով սարքելու։ Ես ինչի՞ մային, ես խնդրում եմ մի բացատրեք, դավաճան բառը որտեղ կարելի է կիրառել։ Ընդամենը մենք ասում ենք, որ այս իշխանությունը անգլուխ ձիավորների երամակ է, որը կապ չունի, ինչպես կարելի է գնալ բանակցությունների պարտադրված խաղաղությամբ, սա պարտադրված, բնականաբար, հիմա եթե ցանկացած զիջում ես 1 սանտիմ զիջում, դա նշանակում է, որ քեզ պարտքով ոտքը քեզ պարտքով եմ տվել, հետո ամբողջ աշխարհը մեզ չի ներելու, որ արհեստական այս պետությունը ձևավորելու համար այս ժողովուրդը մեղք ունի, իր պետական սահմաններից կտրել տալով։ Զիջել գիտեք ինչ է նշանակում, երբ դու ինչ-որ մի տեղ մտել ես, բայց քոնը ազատագրած, հլը չազատագրած բան ունենք ազատագրելու։ Երբ այսպես մի բան կար, երբ հայ զինվորը Բեռլինում հայկական քոչարին էր պարում, նա հույս ուներ, որ մի օր մեր հնամենի Վանի ազատագրման ժամանակ այդ քոչարին կպարի։ Բայց հետո աշխարհը մի հատ լպիրջ լկտի շոու խաղաց և դա մնաց մեզ համար որպես երազանք։ Իսկ այսօր հայ զինվորը տասնյակ պետությունների լկտիության տակ մի հատ փոքրիկ տարածք է ազատագրել, մեր համար առաջի դաշնակիցը մեզ համար դարել է որպես համար առաջի ախոյան։ Դուք ինչ եք մտածում եք, աշխարհը չի հասկանում, որ այս ժողովրդի փրկության գինը ինքն է որոշում։ Եվ այսօր պարտադրել մեզ, մեր հայրենիքից, կտրել և ինչ-որ մի պետության ճանաչել, զիջել, չգիտեմ ինչ, սա չգիտեմ, զիջել չի, զիջելը այլ բան է։ Այս պատերազմը մենք պետք է ավարտենք Քուր Արաքսյան հովիտով, հայկական, պատմական, բնակցական իր տարածքներով, որտեղ հազարավոր տարիներով կոչվում է հայկական լեռնաշխարհ, ցանկացած պարագայում, դա լինելու է, շատ ցանկալի կլինի, որ իրենք գիտակցեն և քայլ անեն այս ժողովրդի, մինչև հիմա թախանձը վաղը լինելու է հրանք, պահանջ։ Եթե ես իմ զավակն եմ տալիս, ես ստորացած եմ ապրում և հայրենազուրկ եմ ապրում, իմ ապրելու իմաստը ինչու՞ է կայանում։ Ես հիմա ամենաթանկն եմ դրել զոհասեղանին, իմ զավակիս, որն է գինը սրա, վաղը հազարներով եմ պահանջելու սա։ Ուզած թե չուզած պաշտպանության նախարար կլինի, դա Կորինթոսից եկած ինչ-որ մեկը չի, չգիտեմ, Աստծո հրեշտակը չի, լավ կլինի, որ հիմիկվանից գիտակցեն և կանգնեն ժողովրդի ձայնի կողքին։ Հակառակ դեպքում այս ժողովրդը ինչքան ներել գիտի, այնքան էլ պատժել։